Միացյալ Նահանգների Սենատը կրկին արդարացրեց Դոնալդ Թրամփին նրա դեմ առաջադրված խռովության հրահրման մեղադրանքը հիմնազուրկ որակելով Թրամփի իմպիչմենտի հարցով քվեարկությունն ամերիկյան Սենատում կայացավ փետրվարի 13-ի ուշ երեկոյան։ Նախկին նախագահին Վաշինգտոնում հունվարի 6-ին տեղի ունեցած անկարգությունների հրահրման համար մեղավոր ճանաչելու օգտին քվեարկեցին Սենատի անդամներից 57-ն այն դեպքում, երբ իմպիչմենտը հաջողությամբ ավարտին հասցնելու համար ըստ ամերիկյան սահմանադրության անհրաժեշտ էր քվեների առնվազն 2/3 67 ձայն։ Մինչև վերջին պահը դեմոկրատ սենատորները հույս ունեին, որ Թրամփի մեղքն ապացուցող փաստարկների ճնշման ներքո հանրապետական սենատորները ևս ի վերջո որոշեն քվեարկել Թրամփին ներկայացված մեղադրանքի հաստատման օգտին։ Դեմոկրատների հույսերը, սակայն, արդարացան մասամբ, իմպիչմենտի օգտին քվեարկեցին սենատում ներկայացված հանրապետականներից միայն 7-ը։ But what we saw in that Senate today was a cowardly group of Republicans. Այն ինչի ականատեսը դարձանք այսօր Սենատում, մի խումբ վախկոտ հանրապետականներ էին, որոնք որևէ այլ տարբերակ չունեին։ Նրանք վախեցան պաշտպանել իրենց աշխատավայրը, այն կառույցը, որում աշխատում են։ Նրանք ենթարկվեցին նման սարսափելի վերաբերմունքին։ Նրանց աչքի առաջ ամբողջը կոչերանում կախաղան հանել Սենատի նախագահ Մայք Փենսին, եւ այդքանից հետո հանրապետական սենատորները պարզապես անտեսեցին այդ ամենը։ Ինչու՞, որովհետեւ ըստ ամենայնի նրանք ուղակի չեն կարող այլ աշխատանք գտնել Սենատում կայացած քվեարկությունից հետո իր խիստ զգացմունքային ճառում հայտարում էր ներկայացուցիչների պալատի խոսնակ դեմոկրատ Նենսի Փելոսին։ Սենատի դեմոկրատական մեծամասնության ղեկավար Չակ Շումերը ևս խստորեն քննադատում էր իր հանրապետական գործընկերներին, որոնք նրա համոզմամբ քվեարկության ընթացքում առաջնորդվեցին նեղ կուսակցական, այլ ոչ թե պետական շահերով։ Սա ընտրություն էր Դոնալդ Թրամփի եւ պետության միջեւ, եւ 43 հանրապետական սենատորները ընտրեցին Թրամփին, հայտարարում էր Շումերը։ Նախկին նախագահը Սենատում կայացած քվեարկությանն արձագանքեց ավանդական ձևով Թվիթերում, բայց քանի որ նրա օկտահաշիվը սոցիալական ցանցի ղեկավարության որոշմամբ ընդմիշտ արգելափակված է, Թրամփի ուղերձը տեղադրվեց նրա որդու Էրիկի Թվիթերյան էջում։ Սա մեր երկրում արձանագրված ամենածավալուն վհուկների որսի ևս մեկ փուլն էր, որևէ նախագահ նման փորձությունների միջով չի անցել, եւ այդ ամենը միայն այն պատճառով, որ մեր քաղաքական հակառակորդները չեն կարողանում մոռանալ գործող նախագահի օկտին երբևէ ցետրված ամենաշատ քվեների գրեթե 75 միլիոն մարդկանց ձայների մասին, որոնք ընդամենը մի քանի ամիս առաջ էին ընտրել մեզ, հայտարարում էր Դոնալդ Թրամփը։ Վերջում հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահի իմպիչմենտի գործընթացը մեկնարկեց նրա Սպիտակ տունը լքելուց հաշված օրեր առաջ։ Գործընթացի նախաձեռնողները պնդում էին, որ Թրամփի աջակիցների Կապիտոլիումի վրա հարձակումը, որի հետևանքով առնվազն 5 մարդ էր զոհվել, ծագել էր նախկին նախագահի հրահրիչ գործողությունների եւ հայտարարությունների հետևանքով։